Մանե դուրը բաց։ Մանե, ես գիտեմ որ դու տանես, դուրը բաց։ Մանե, եթե մանը ինչ ուզենա, Ալեքսը չի գնա գա, դեքս հաստատ բան եմ ասում։ Ուզում ես գնամ 10 անգամ ոտերը ջարդեմ, ստեղ հարցը մանեմ։ Իսկ մի բան հարցնեմ։ Ոնց հալեցիր որ տղես այդքան շուտ հալվեց։ Չգիտեմ։ Ես շատ եմ վախենում։ Հենց որ սիրտը սկսել է ծակել, լավ չեմ զգում։ Ես հենց նոր մանեի տնից եմ գալիս։ Գնացել էի ասել, որ ամուսնալուծության թղթերը պատրաստել եմ գա ստորագրին։ Դու ուղղակի հերոմ ես ամանեց։ Լսում ես։ Զանգերիս էլ չես պատասխանում։ Ոնց կարող էր ամեն ինչ սենց փոխվել։ Ոնց։